Ուկրաինայում մոտ 5 ամիս շարունակվող պատերազմի ընթացքում սպանվել է մոտ 15,000 ռուսաստանցի, զինվորական այս մասին հայտարարել է Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչության տնօրեն Ուիլյամ Բերնսը։ ԱՄՆ-ի հետախուզական համայնքի վերջին գնահատականներով 15,000 զոհ սպանված և մոտ 3 անգամ ավելի վիրավորներ։ Ուկրաինացիները նույնպես տուժել են, հավանաբար ավելի քիչ, բայց այնուամենայնիվ դրանք զգալի կորուստներ են։ Համեմատության համար նշենք, Խորհրդային Միությունը Աֆղանստանում տասնամյա պատերազմում կորցրել է մոտ 15,000 զինվորական։ Մոսկվան ու Կիևը չեն բացահայտում պատերազմում իրեն զոհերի թիվը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը վերջին անգամ տվյալներ է հրապարակել մարտի 25-ին, հայտարարելով, որ ռազմական գործողությունների ընթացքում սպանվել է 1,351 մարդ, վիրավորվել 3,825-ը։ Ուկրաինայի ռազմական գերատեսչությունը զինվորականների շրջանում կորուստների վերաբերյալ առայսօր որևէ տեղեկատվություն չի ներկայացրել, փոխարենը պնդում է, որ սպանված ռուսաստանցիների թիվը մոտ 39,000 է։ Ուկրաինական բանակում կորուստների մոտավոր թիվը անցած ամիս հրապարակել այդ երկրի նախագահի գրասենյակի ղեկավարի խորհրդական Ալեքսեյ Արեստովիչը, հայտարարելով, որ փետրվարից ի վեր սպանվել է մոտ 10,000 ուկրաինացի զինվորական։ Ուկրաինա-Ռուսաստանի լայնամասշտաբ ռազմական ներխուժման 148-րդ օրը ռուսական զորքերը շարունակում են ուկրաինական բնակավայրերի գրավման փորձերը։ Բրիտանական ռազմական հետախուզությունն իր ամենօրյա տեղեկագրում նշում է, որ ռուսական բանակը մոտենում է ուկրաինական մեծությամբ երկրորդ էլեկտրակայանին Ուգլեգորսկին, որը գտնվում է Դոնեցկից 50 կիլոմետր հեռավորության վրա։ Բրիտանացի փորձագետների կարծիքով Կրեմլը մարտի դաշտում նախապատվությունը տալիս է ազգային նշանակության ենթակառուցվածքներ զավթելուն, սակայն այս ուղղությամբ առաջխաղացման իրական նպատակը Կրամատորսկ և Սլավյանսկ քաղաքների նկատմամբ վերահսկողություն հաստատելն է։ Մինչ այդ այսօր կրակի տակ են հայտնվել ուկրաինական բազմաթիվ բնակավայրեր, այդ թվում 3 օդային հարվածների ենթարկված Խարկով քաղաքը։ Ուկրաինայի մեծությամբ երկրորդ քաղաքի գնդակոծության հետևանքով այսօր զոհվել է 3 խաղաղբնակիչ, վիրավորների թիվը ավելի քան 2 տասնյակ է։ Խարկովի շրջվարչակազմի ղեկավար Օլեքսի Նեգուբովի խոսքերով ռուսական ուժերը թիրախավորել են բացառապես փողոցներ, առևտրային կետեր, քաղաքացիական ենթակառուցվածքներ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը չի անդրադարձել Խարկովի շարունակական գնդակոծության ներին։ Երաժշտության պաշտոնական ներկայացուցիչ Իգոր Կոնաշենկովն այսօր մեկնաբանել է միայն անցած օրերին բազմաթիվ խաղաղբնակիչների կյանքեր խլած հարվածները, պնդելով, որ ռուսական ուժերը հարվածներ են հասցնում մեջբերում ազգայնականների ժամանակավոր տեղակայման կետերին։ Ուկրաինայում Կրեմլի քաղաքական նպատակների մասին այսօր որոշ մանրամասներ է պատմել Bloomberg գործակալությունը։ Վկայակոչելով իր աղբյուրները, ամերիկյան առաջատար լրատվամիջոցը գրում է, որ Ռուսաստանը պլանավորում է հանրաքվե անցկացնել ուկրաինական օկուպացված շրջաններում՝ Դոնեցկում, Լուգանսկում, Խերսոնում, Զապարոժիեում։ Bloomberg-ի աղբյուրները նշել են, որ օկուպացված շրջաններից բացի Ռուսաստանին կկցվեն նաև այն բնակավայրերը, որոնք ռուսական ուժերը կգրավեն մինչև սեպտեմբեր։ Եթե Ռուսաստանին հաջողվի իրականացնել այս նպատակները, ապա Ուկրաինան կզրկվի իր տարածքի 1/5-րդից, այդ թվում Ղրիմի հեծամաքային կապից և Սև ծովի տրանսպորտային երթուղուց, որը Կիևին ծառայում է արտահանումների համար։ Նախորդին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հաստատել է, Մոսկվայի աշխարհագրական խնդիրներն Ուկրաինայում փոխվել են։ Ռուսաստանյան պետական լրատվամիջոցների հետ զրույցում նախարար Լավրովը հայտարարել է, որ Կիևին արևմտյան սպառազինություն մատակարարելու պատճառով Ռուսաստանի իշխանությունները որոշել են մեջբերում դենացիֆիկացիա և դելիմիտացիա իրականացնել ոչ միայն Լուգանսկի և Դոնեցկի շրջաններում, այլ նաև Խերսոնի, Զապորոժիեի և այլ շրջաններում։